ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գիլիկիայի Մերսինի քարանցավին մեջ հայտնաբերվեն 8000 դարվաժայրաբացկերներ։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովը հայկերի ներունազատելու Բաքուին ուղված գոչով փանացև կներկայացնե։ Ռուսաստանի Տաշնության խաղաղապահներ Արցախի մեջ 25154 պայթունավտանգ օբյեկտ հայտնաբերել են եւ վնասերծել են։ Ճապոնիայի մեջ Ռուստամ Բադասյանը ներկայացուցել է Արցախի մեջ կատարված ռազմական հանցագործությունները։ Սուրիայի մեջ ականի պայթուն են 18 մարդ զոհվել է։ Արամ Մփիտրին եւ Կուրքեն Դաբաղյանը նորովի մեկնաբանությամբ ներկայացուցել են Թամզարաս ստեղծագործությունը։ Այսօր գանանց միջազգային օրն է։ Հարցազրույց ասկակրակետ Նարինե Շամամյանի հետ։ Գիլիկիայի Մերսին նահանգին մեջ մշակույթի և զբոսաշրջության նախարարության թույլտվությամբ կիրականացվի կենտրոնական Դավրոս Լեռնաշխտայի նախապատմությունը անվանումով նախագիծը։ Ձրակիրի շրջանակներուն համալսարաններ ու գիտնականները հնարավորություն ունին աշխատելու այդ շրջանին մեջ։ Ուսումնասիրությունների ընթացքում Էրդեմ Լիքավարի Ալաթահովիդի ժայռի լանջին գտնվող քարանցավին մեջ հայտնաբերվել է շուրջ 15 ժայռաբատկեր, որոնք ենթադրաբար ունին 8000 դարվա վաղեմություն։ Ժայռաբատկերները հիմնականը կներկայացնեն մարդկային, կենդանիներու և աշխարհակրական դարբեր պատկերներ և մեծ ոգևորություն առաջացուցել են քիտնականներու շրջանին։ Ուշադրություն դարձնելով կդաձոներու կարևորության վրա, քիտնականները շեշտեր են, որ անոնք նման են լաթմոս լեռներու ժայռաբատկերներուն։ Հայտնաբերված նկարները կարող են լույս սփռել պատմական գիլիկիայի մեջ գտնվող Մերսինի անհայտ նախապատմական շրջանին վրա։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովը հաջորդ չափած փանացևը կներկայացնե գոչ ուղելով Ադրբեջանին ազատարձակել բոլոր հայքերիներուն։ Ըստ աղբյուրի, Կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովի ղեկավարները կներկայացնեն ներկայացուցիչներու բալադին և որը ուղված է Ադրբեջանին անմիջապես ազատարձակել ավելի քան 200 հայ ռազմակերիներուն և քերավարված քաղաքացիներուն, որոնք որպես պատանդ կբահվին նոյեմբերի 9-ին գնկված հրաթաթարի հայտարարության են 100 օր անց։ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի հումանիտարական ազերծման կենտրոնի ինժեներասակրավորներու խումբերը կշարունակեն Արցախի տարածքի ականազերծման աշխատանքները։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, վկայ գոչելով Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը, մեկ օրվա ընթացքին մակրվել է 17 հեկտար տարածք, 4 կիլոմետր ճանապարհ։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 23-ին Չիբայտաձնամետերքեն մակրվել է 1623 հեկտար տարածք, 508 կիլոմետր ճանապարհ, 1577 շենք շինություն, այդ թվին 30 սոցիալապես նշանակալից օբյեկտ, հայտնաբերվել և վնասազերծվել է 25154 պայթունավտանգ արարգա։ Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարար Ռուստամ Բադասյանը 2021 թվականի մարտի 5-ին 11-ը կգտնվի Ճապոնիայի Կիդո քաղաքին մեջ։ Նախարարը կմասնակցի ՄԱԳ-ի հանցավորության գանխարկելման և քրեական արտարադատության 14-րդ կոնգրեսին։ Իր ելույթի ժամանակ նախարար Բադասյանը հադուկ անդրադարձել է նաև ադելության խոսքի հիմնախնդիրներուն և նշել է, որ այս հարցը արդիական է Հայաստանի համար, քանի որ իր էթնիկ, գրոնական և մշակութային ինքնության հանդեպ անհանդուրժողականության պատճառով ողջ պատմության ընթացքին հայ ժողովուրդը խդրականության, հետապնդումներու, ադելության հիմքով հանցագործություններու և ցեղասպանության զոհ դարձած է։ Թուրքիայի Գոմեոդար երկրյա հապեգիչներու հավաքակրումը և անոնց հետագա դեղակայումը Ադրբեջանի զինված ուժերու շարքերուն Արցախի թեմ ձավալած ռազմական գործողություններու համար Ադրբեջանի և Թուրքիայի Գոմե կատարված հերթական ձանը հանցագործությունն է միջազգային բոլոր նորմերու գոբիտ խախտումամբ։ Համապատասխան աղբյուրները նստացված բազմաթիվ ապացույցները կվկայեն, որ Թուրքիան և Ադրբեջանը գաչակցին և գնպաստեն մեր տարածաշրջանի մեջ ահապեկչական սպառնալիքի ավելացմանն ու տարածմանը, հայտարարել է Ռուստամ Բադասյանը և այդ համատեքստին մեջ ողջունելը Կյոտոյի հերճակագիրի ԱԱՊԿ-ի հանցագործության անդրադառնալու փաստը։ Արնվազն 18 մարդ զոհվել է, 3-ը վիրավորվել են Սուրիական համանահանգի արևելքին մեջ ՀԱՊԳ-ներու գոմե դեղատրված երկու ականներու բայթունի հետևանքով։ Այս մասին գայտնել Սուրիական սանապետական կորձակալությունը։ Կորձակալության դվյալներով բայթունը դեղի ունեցել է Էլ Սալամի քաղաքի մոտակայքին գտնվող Ուադիլ Ազիբ շրջանին։ Արամ Մփիտրին և Կուրքեն Դաբաղյանը հանդես եկել են համատեղ աշխատանքով։ Արմեն Պրեսի փոխանցման բանոնք նորովի մեկնաբանությամբ ներկայացուցել են ժողովրդական Թամզարա ստեղծագործությունը։ Երաժշտության գործիքավորումը իրականացուցել է Նիկ Եկիբյանը։ YouTube-ի մեջ տեղադրված հոլովակի անիմացիայի հեղինակն է Արամայիս Հայրաբեդյանը։ Ըստ Կոմիդասի, Թամզարան հարսանեկան երկպար է, որտեղ գլխավոր թերը վերաբահվել է Քյովընդ Պաշուն ու անոր օկնականին, իսկ հարսը անպայման կգանք ներքավորի գնքահոր կողքը։ Այժմ Թամզարան գործընծուցել է իր երբեմնի դիսական նշանակությունը և կգադարվի քրեթե բոլոր համայնքային միջոցառումներու խնջույքներու ժամանակ։
Մարդի 8-ը գանանց միջազգային օրն է, այդ օրը կնշեն քաղաքական, դանդեսական և սոցիալական ոլորտի գանանց ձերբերումները, անոնց անցյալը, ներկան և ավական։ Ըստ կալենդրի, ժամանակակից աշխարհի մեջ գանանց օրն արդեն հավասարության բնդման նպատակ չունի, այլ կհամարվի քարնան, գանացի գեղեցկության, քնքշության, հոգևոր իմաստության և գանանց հանդեպ ուշադրության օր։ Այդ օրը գանանց միջազգային օրվա գարկավիճակը ստացել է ՄԱԳ-ի 1975 թվականի որոշմամբ։ Սիրելի գանակ և աղջիկներ, բոլորիդ կշնորհավորենք այս գեղեցիկ դոնի առիթով մաղթելով առողջություն, երջանկություն և նորանոր ձերբերումներ։ Western Armenia TV-ի եթերով ասկակրակեց բարերու հետազոտող Նարինե Շամամյանը ներկայացուց աշխատանքային բարերը որպես մշակութային ֆենոմեն, որոնք իրենց տերն ունեցած են հայության գենցաղին մեջ։ Նշելով, որ հայկական լեռնաշխարհի ոչ բոլոր տարածաշրջաններն ունեցած են աշխատանքային բարեր, որը պայմանավորված եղել է ստեղծագործական և երաժշտական միտքի ձևավորման հետ, մանրամասն ներկայացուց այն աշխատանքային բարերը, որոնք ծնված են գործողութենեն, որոնք ռիթմով և թեմպով կհամընկնին երաժշտության և բարային շարժումներու հետ։ Աշխատանքային բարերը ավելի շատ դու գեն արևմտյան Հայաստանի մեջ, իսկ արևելյան Հայաստանի մեջ աշխատանքային բարեր են գահանդիպին Էրիշտին, հիմնականը վանեցիներով փնագեցված Շաղապ և Վանաշեն փնագավայրերուն մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Զարթոնք անսամբլ Վանքի Փոլորը։ Վանքի Փոլորը ճայր չի մանե, ուղալա մեր տուն սերում էր անե, ուղալա մեր տուն սերում էր անե, սերում էր անե, ուղալա մեր տուն, ես տանիկ դառնամ, դու էլ դառնասում, ես տանիկ դառնամ, դու էլ դառնասում, գնացին գխնդա, գխնդամ գուլա, մեկ արել, մեկ անձրել, մեկ ամպի գուլա, գնացին գխնդա, գխնդամ գուլա, մեկ արել, մեկ անձրել, մեկ ամպի գուլա, հերը ինձ կտա, են տղին չի տա, խենդ խելար յարնել, ախեր կունի։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։